Դե գնացինք Ժողովուրդ ջան, մեզ բարի ճանապարհ, մենք ունենք 300 կիլոմետր եթալու, որ հասնենք Այգա Սոֆիան։ Տենանք ուղղակի այդ եկեղեցին ենք ուզում մի հատ նայենք, որը դարձել է թուրքական մզկիթ։ Այտենց, ընդեղ էլ տեղում կորոշենք որտեղ ենք մնալու։ Ինձ անհանգստացնում է ավտոն, էլի, ավտոնն այստեղ կանցնենք, որ ապահովել լինի։ Մի գիշեր պետք է քնենք, այտենց մի քիչ բարենպաստ պայմաններ լինի ու վсё։ Նասանչի ինչու համար եք միացել։ Ուրեմն ժողովուրդ մնացել է մի փուչ ջուր, հատենք սահմանը, հույն թուրքական։ Ուրեմն ես չեմ կարող բացատրեմ ինչ զգացողություն կա մեջս։ Մեզանից ոչ մեկ Թուրքիա չի ելել։ Առաջին անգամ պետք է մտնենք Թուրքիայի սահման։ Բանա, ինչքան մոտենում է, այնքան ասես տիկ-տիկ։ Այտենց շոր մի հատ զգացողություն կա։ Ասենց է շատ շուտով հասնում ենք սահմանի բերան։ Ամենը տենանք ինչքան ժամանակում կանցնենք, ինչքան շուտ անցնենք, այնքան ցերեկով ժամանակ կունենանք Ստամբուլի մեջ տենալու տարբեր բաներ, որովհետև այսօր եթե մի քիչ շատ բան տենանք, առավոտ ավելի շուտ կերնենք, ճամփա կընկնենք, կետանք մյուս տեղը, բայց հիմնական այն բանը զգացողությունը շատ տարօրինակ ու անբացատրելի է, ոչ թե ինչ-որ բան ալնելու մեր հետ, ինչ-որ վայ մեզ բանը ծեծելու են բան, չէ, ուղղակի, որ անցնելու ես մի երկրի սահմանի ներս, որը որ քո երկրի հետ էլ է կապած, այսինքն դու մի ոտով տունն ես, բայց ինչքան որ մի ոտով տունն ես, մի 1000 ոտով էլ հեռու ես, որտեղ քո հետ չունեն փակ է, ինքը ասես փակած է, սահմանը փակ է։ Բաց լիներ, չես տենա, Վրաստան կտենաս մի անգամից Փշատավանի Արմենից Մայլեքը։ Ինչերից է, այտենց, ուզում էի ասեի մեր զգացողությունները սահման հատելու, ուզում եմ մեկ է ասեմ, որ էլի, մի անգամ էլ եմ ասեմ, մեր հարազատ բարեկամները, ծանոթ ընկերները, որ իմանում են ավտոյով պետք է եթանք Հայաստան, առաջի բանը որ ասում են, բայց էդի հեշտ է, հոգնեցուցիչ է բան, երկու տարբերակ կա, կամ դու մի անգամից քշում ես օրը գիշեր, որ հասնես Հայաստան, բնականաբար հոգնեցուցիչ է, այն ոնց որ մենք ենք անում, դա բացարձակ հոգնեցուցիչ չի, որտեղ օրը քշում ես 5-6-700 կիլոմետր, շատ նորմալ երթևեկություն է, մանավանդ որ ավտոն լավն է, ճամփիկը լավն են, խնդիր չկա։ Էդի այդ մասով գումարային առումով, որ ասում են ձեռ ատալի թե չէ, դիտեի լսում։ Չէ, ասեմ, մեկ էլ ցանկություն, որ նայած ոնց ես տրամադրվում դու այդ ճամփորդությանը։ Ինչքան հավեսով ես էցվել։ Հա։ Մեկ էլ գումարային առումով դե բան է, դու պարտադիր չի, որ դու ավելի մի բան որ անում ես ավելի էժան լինի այն մեկից կամ մի բան անում ես ավելի, չգիտեմ, օգտակար լինի այն մեկից։ Դե օգուտը այն է, որ դու տենում ես մարդկանց, պետություններ, գյուղեր, քաղաքներ, նայենա Թուրքիա։ Զնական է, լավ է չկա զնակը, որ ֆրասների նայեք։ Այդ հարստությունն է։ Գումար ես ծախսում, բենզինա, ճանապարհի փողա, պատրաստվել է, որ այդ վիզայա ես կոմ ճամփայա հատել է, ինտերնետի ես փող տալի, չգիտեմ, ուտես տարբեր բաներ։ Մնալու, քնելու, ուտելու, ոչ տարբեր բաներ, բայց ձեռք ես բերում հիշողությունների մի մեծ փաթեթ, որը որ քո հետ կմնա ու դու քո երեխեքին, թոռներին ասելու բան կունենաս։ Ինձ թվում է դրա համար արժի մի 2 կոպեկ ավել տալ Հայաստան հասնելու այս տարբերակի համար։ Էդ էլ այդ մասով, որ ինչքանով է ձեռ տալի Հայաստան եթալ ավտոյով։ Ես այսօր ասում եմ շատ բլոգերներ կան, որ Նիկ ջան ապրես կոֆեի համար, ասա։ Մեքենայով են ճամփորդում, ասում եմ այդ շատ հետաքրքիր է։ Չգիտեմ, միգուցե մարդիկ կան չեն իրանց համար հոգնեցուցիչ է, բայց
ունակի հենց ես իմ մասով շատ հետաքրքիր է ամբողջ ճանապարհը։ Ու ինչ-որ նոր բաներ ես տեսնում, որ չես պատկերացնի։ Ինչքան էլ սամալյոտով որ գնաս։ Է տենց է։ Մենք ինչ պետք է հավես ունենանք ուղղակի։ Հիմա մենք ստեղից հեսա մի 200 մետրից աճ ենք պահում։ Ընդեղ տված է, տես Թուրքիա։ Քանի որ բոլորս առաջի անգամ ենք, հիմա բոլորս միասին այս ճանապարհը կանցնենք, ինչքան հնարավոր է, ինչքան որ հասանելի է կնկարեմ, մի քիչ լինի տեղեր ասան։ Հա, մի քիչ բանա ինքը սպეციფიկ երկիր է անցնում, կարող է շատ բաներ չթույլատրվի, շատ բաներ արգելված է, բայց դե ես էլ չափը չեմ անցնում, այդ տամոժնի մամոժները ես ավտոմատ չեմ ուզում, որ այդպես նկարահանվի բան, որովհետև իմաստ չկա, դրա իմաստը չեմ տենում, որ կմտնենք, թուղթ կուզեն, ես կասեն, հետո դուս կգան, կասեմ, ուզեցին պասպորտ, ուզեցին S, N, հա? Այդ տվյալները կասենք, ինչ պարտադիր է, որ մի բան նկարես, որը որ այդքան էլ հետաքրքիր չի, բայց պրոբլեմ բերող է։ Այս կամը, այդպես Թուրքիա, 6 կիլոմետր։ Թուրքիշ 6 կիլոմետրից հասնում ենք Թուրքիա։ Արմենի հա ինձ էլի նորից կրկնեմ, որտեղ մի քանի հատ Instagram-ով գրող հետևորդներ կան։ Տունը որ գնացել ենք Արմենինն է թե չէ, Հարազատն ջան, Արմենի բարեկամինն է, իրանք ուղղակի տեղ չէին։ Դրա համար Արմեն ենք այդտեղ էին մնում, որ Արմենը իր տան վրա գործ էր անում։ Իր տունը վերանորոգելու կարիք ունի, դրա համար իր տան վրա գործ էր անում։ Իր տունը չեք տեսել, որտեղ ինքը իր տունը 20 թիվն է, մենք 20 թիվ չմտանք։ Ասենց կմիանանք հաջորդ հնարավոր տեղը, որտեղ որ կարելի է նկարել։ Ինտերնետը կարաս անջատես արդեն վաղ չէ։ Ես սահմանի վրա էլի վաղ։ Երբ որ կտենաս գնում ա դու Չէ, որ գրեց welcome Turkish Murkish, նշանակում արդեն կպերենք ընդ է, դու դեդոմենոն կանջատես հետա։ Դեք կան։ Անցանք։ Պրիջդենին անցանք հույն թուրքական, ես էլ զնակները սահմանի հետ կապված, մոտենանք սահմանի։ Թողում ենք ֆուրերը, Վահագ ջան, անցնում ենք Առաջական կյանք ասես։ Ես առաջ անգամ Վրաստան անցանք։ Վրաստանից Հայաստան։ Հիմա եթանք են բաների, պուճուրիկ ավտոների հետևը կայնենք, բայց էսենց ոնց որ կա, ինձ թվում է շատ լավ է, երկար չենք սպասի, որտեվ վատ կներ, եթե մի կիլոմետր հերթել էր սենց։ Հիմա հերթի տակ կայնած ենք Ժողովուրդ ջան, մինչև մեր հերթը հասնի։ Էսի ոնց որ duty free խանութ է, այն կողքը ֆուրերն են, այս երկու ջերգավել փոքրիկ ավտոներն են։ Ասեմ, որ մենք հələ հունական սահմանն ենք անցնում եւ այստեղ տաքսֆրին է։ Եթե ապրանք ունես առած, տաքսֆրի թուղթ ունես, ավտոն կայացնում ես այն կողմը, գալիս այստեղ տաքսֆրից գումարը վերցնում ես, այդ ավելացված արժեքի հարկը էլի ոնց ասած, ու всё, գնում ես ձեր տուն։ Ու ասեմ, սահմանի վրա է, ցամաքային, այստեղ է տաքսֆրին։ Սահմանն անցնում ես, գալիս ես տաքսֆրիդ և ստանում ես։ Տաքսֆրին էլ են, որ ասենք առել ես 1000 եվրոյի ապրանք, տաքսֆրի ես պանջը թուղթը տվել են, այդ 1000 եվրոյից տոսկի ասենք 100 քանի եվրոն հետ ես վերցնում, այդպես ծև երկիր։ Քանի որ դու չես շարունակվելու, բնակվես
Եվրոպայում։ Եթե դու Եվրոպայի քաղաքացի ես, այսինքն եթե ապրում ես Հայաստանում, ասենք, Հայաստանի պասպորտ ունես։ Այս աղջիկ եկան, դեսնեն իրանց համապատասխան գումարը։ Գնացինք դե Շորժ ջան, հունականը անցանք, շարժվենք դեպի թուրքականը։ Հունաստանից հելանք, հիմա նեյտրալի զոնա է, այդանք մտնենք Թուրքիա։ Հիմա ոչ ես կոմ ենք, ոչ ենք կոմ ենք։ Ոտի մեջ ենք։ Այս թազակցած արվի վրայով անցնենք վարակ։ Բայց մշակում են մարդիկ։ Հունական հողերն է։ Գետից ենք կոմ նոր Թուրքիա։ Ոնե բաժան ենք։ Ու ինտերերքին թողեցինք, օրես մոստ ես ինչ որ այսի բան է, նեյտրալի զոնա ակցել են իրար վրա ոչ մեկ չի սարկում։ Ամեն սենց բան է։ Ինադու լավը, լադոկա, որ հանգիստ է հա։ Հիմա արդեն Թուրքիա։ Հիմա արդեն կարելի ասել Թուրքիա ենք։ Իսկա փակենք ուսանողները։ Հանդիսաները միացնենք։ Պատմական իրադարձություն։ Առաջին անգամ կյանքներիս մեջ ոտնես դրեցինք Թուրքիայի սահման։ Ըստ էից էլ չեմ նկարի, կհանդիպենք, երբ որ անցնենք։ Մի մոմենտ տեղեկացնեմ, որ էսի սահմանն է։ Ստե մի հատ անցնում ենք, այն կողմից էլ անցնում ենք ու մտնում ենք ոնց որ երկու բան ենք անցնում, տենց է թվում, որտեղ ստեղ էլ կա, այն կողմներ կա։ Գնանք տեսնենք։ Ուրեմն տեղեկացնեմ, որ երկրորդն էլ անցանք, մի հատ դոկումենտներ են ստուգում, հաջորդ ավտոյի դոկումենտը, վիզան ու էլի տենց մեր դոկումենտները, հիմա այդանք երրորդին, ուստ է duty free բան, տենց հետաքրքիր տեղեր, տուալետ բան, տենց բաներ։ Գնանք երրորդին, հասկանանք այդտեղ ինչ են ստուգում։ Մեսյո, ստե ոչի բան չուզեցին, ուղղակի մի հատ երևի կամերան նկարում է, ու առաջ է սելանում շլագբաում բացեց ու մենք հայտնվեցինք Թուրքիայում։ Մի գնացինք։ Դեն ժողովուրդ ջան, որ ասում է, մենք արդեն Թուրքիայում ենք։ Հասանք Թուրքիա։ 30 կիլոմետր Ստամբուլ։ Պետք է բենզին Ընդհանուր տևեց մի ժամից մի քիչ ավել, անցանք բարեհաջող, նայեցին թղթերը, ինչ որ պետք էր ունեինք, այդ վիզա, ապահովություն ունեի ես վիզաների հետ, ապահովություն էլ եմ վերցրել ամեն մեկից, ով գիտե ինչ կլինի, ապահովությունը մեր կոպեկ փող ես տալի, բայց ապահով գնում ես, ինչ որ պատահի մեր հետ, ինքը ապահովագրված ենք մենք։ Հիմա առաջին մասը, ոնց որ ասեցի, անձնագիրն է ստուգում ու մտնում ես ներս, մյուս մասը ավտոյի դոկումենտները, էլի նորից պասաժիրները, երրորդ մասը սկայնում ես, ապարատը նկարում է երևի ավտոն եւ այլն համարները, ժամը, մամը, ու շլագբաում բացում է, ու всё, welcome Turkish։ Այսքան է։ Հիմա արդեն դեպի Ստամբուլ, մի րոպե ինչքան է։ 230 կիլոմետր գրած էր։ Հասնում ենք Ստամբուլ ժամը 7-ին, 2 պակաս։ Հյուրանոց, գելնենք իրիկունը մի քիչ քայլենք դրսերը, առավոտը գելնենք մի քիչ երևի այդ տարածքով ման կգանք։ Ինչ որ մի պահի արդեն կնստենք ավտոն ու կշարժվենք դեպի Սամսուն, եթե պլանները չփոխվի ուրիշ ուղղությամբ կամ ուրիշ օրերի։ Շնորհակալություն, որ մեր հետ եք, գրանցվեք, միասին գնանք Հայաստան, տեղ ունենք մեկ անցակետ դեպի Վրաստան, հետո ունենք երկրորդը դեպի Հայաստան ու այդպես շարունակ Հայաստանում տարբեր օրեր, տարբեր իրադարձություններ, ու վերջում օգոստոսի վերջին կամ 29, 30, 31, ուշում այդ կողմերը արդեն ճանապարհ կբռնենք նույն ճանապարհով դեպի Հունաստան։
Դրա համար գրանցում եք, լայք դնում եք, գրում եք ու շնորհակալ ենք մենք այդ ամեն ինչի համար։ Shell այսպիսին է թուրքական առաջի զգացողությունը մի տեսակ հլը չեմ հասկանում ինչա կատարում դուք հասկանում եք ոչ մոտավորապես այդպես հլը որ այդպես բայց դա հետաքրքիր է տարբեր երկիր տարբեր տեսքի է բնավորության մենտալիտետով դրոշակներն առաջից աշկ ընկնում, որ շատ մեծ են ու շատ է ամեն անկյունին ինչ որ միտեղ մի հատ դրոշակ ծածանվում է կմիանանք ինչ որ մի հետաքրքիր վայրում Հələ var, stay bana ինչ է տրասեն ինչով է 2 րոպե վասիկական ինտերնետա պետք իր հեռախոսից կպցրեց Դու որ իրանացիր Wi-Fi, ինչ գիտեր թե առնես իրան Ասա ինչ արժի, որտեվ 1000 քանի հարյուր իրանց փողից տարավ քարտից, սա Երևանը բանկի ինտերնետը վրոձի ակտիվացրեցինք, հեսա ուրեմն որ մտա այդ տողուն ասեցի աշխատողին ասում եմ ինտերնետա պետք, ասում եմ դե չունենք, ասում եմ 2 րոպեով է պետք, ասեց արի հեռախոսից կպի։ Իր հեռախոսի հոթսպոտից կպցրեց ու այդ ինչ որ պետք էր անելու մեր գործողությունը ինտերնետից համար։ Ասա որ քաղաքում ենք։ Դից անընդհատ ասա։ Նա կարթա։ Հա։ Կարթա։ Դերքի դակ ենք իմ հետ Պարզ Իստանբուլ գրած է Այդ մենք Իստանբուլ հələ որ չենք Իստանբուլ, բայց հիմա որ քաղաքում ենք Մենք այդքան չենք Քաղաք քարտեզագրող ենք ինչ ենք պետք է իմանանք որ քաղաք Էսի թազակցած քաղաք է, ես չեմ անես Եվ աղդ ես որ ստեղ արենք չկա այդպես Որ ստեղ արենք է Նայեք որ այդ տղի ասած բենզակալոնքին հասնենք մի հատ տրասի ասեց մի 75 կիլոմետր գնացեք մի հատ բենզակալոնկա կհատե այդ սիկերից արեք ճամփի տրասի համար կպցրեք ավտոյի վեր Եթե չէ սահմանի ներս մուծելու դուրս գալուց թե շտրախա Դե չգիտեմ ինչ ալ մենք հետի կառնենք կունենանք Ոստե ուտելու դե հա Մի րոպե Եկանք այդպես դոկումենտներն ամ դասավորենք Ամեն մի հատ էս հարցնենք մենք տրասի փողը կա ստեից մուծենք Այս դոկումենտները մինչև սահմանը դուրս գալը մեզ պետք չի Պասպորտների հետի Էս իստե Էս ես թոմնաստե Չա, որ դոկումենտ չկորցնենք, սաղ թո հավակված լինի Հիմա այդանք ենդ եմ տենանք Ես դրանից պետք է Դուր էտի վանշը Էտի կպցնենք չէ, բայց սենց Հիմա պատ դաննես, կողը կպցնում ես, նոր անցնում ես Մենք պետք է հետ էլ գանք, ուշում 3000 3000 հեստը գրած է 3200 քանից է 3240 է Էդի հերիք է մեզի, որ եթանք հետ կանք Մենք ինտերնետով կանանք չոգենք ես սրա մեջ, կանանք մտնենք ինտերնետից հիմա հանք իշկան կա Wi-Fi ունի ես ապերը միատ, ձեզը եթե ուզում եք Wi-Fi-ով Բուլը չի բայց սերուտ ես Հեսա կգրի Ռայդեստոր Դերքի տակ որ ասում էի Հա, 15 կիլոմետրից էտ էր ցույց տալի Տերքի տակ Տերքի տակը Չես դե իշքան եկել եք սանդոն թաղան մասը
Ստամբուլն է։ Շատ հեռ, այսի ծովը։ Այս սամալյոտ։ Կաֆեի դերն է։ Բա, մեջ մտնում են, հակ։ Հետ գալուց կարելի է մտնել։ Ինչ անի տրաշն է։ Չեքնեն ինչեր։ Իդեպ մեզ մնացել 100 կիլոմետր հասնենք Ստամբուլ։ Բաղ ես, հլը որ ծովն ենք Ստեբանա, միջեր գրականա, թե բանա։ Իսյանը է։ Կանա է ջան։ Մավրից հավասան։ Չէ, Մավրինեյանն է։ Էկոմնա։ Սերծովը են կոմի վրա է, որ եսի կպնվա միջեր գրականին, չէ։ Իսկ են վաղվոր դետանք Սամսում, են կոմից արդեն Սերծովն է։ Սերծովի ափով է տրավիզոն։ Լեն ու բոլ տրասաժով։ Չորսը գիծ, մեկն էլ բանա։ Զապասնոյի։ Այն զապասնոյի երևի շատ ներվա ուղակի։ 4 ես կողից, 4 են կողից։ Պլատնի ճամփա է։ Անցնում ենք թուրքական վճարման համակարգի տեղով, այս որ կպցրել ենք Շուշին։ Փողոտուր գնա 260 լիր լիր մի եվրոն 54 լիրա 510 եվրոին տվեց 540 չմ այդքան մի եվրոն 54 լիրա որ հաշվեք է Երվում Ստամբուլն է, մենք 20 կիլոմետրից արդեն կենտրոնում ենք լինել։ Կամացի չեղկել ենք քաղաքի սահմանները և մտել ենք Ստամբուլ։ Բայց կծում բռնում ենք ասում ենք շատ նոր շենքեր կայան են, ասել լուսային Թուրքիան նոր են սարքում։ Մետ մոստի վրայով ենք անցնում հիմա, բայց ներքևը ինչ կա չգիտեմ։ Ահա ճանապարհը։ Չի երևում շատ վաղն է։ Ահա ճանապարհը, մեծ տրասա է։ Ասում ավելին, այս կողմները բանա խցանում։ Այո։ Βγείτε στην έξοδο στα δεξιά. Στη συνέχεια. Մենք գտնենք այդ խցանովի կողքը։ Այ մահաչով հետմենք ոնց որ այդ ճամփի անցնենք, կամ էլ կողքով անցնենք։ Մենք չոր ազատ քաղաքացի ենք, էլի, հիմա մեզ որտեղ հարմար է, ոնց հարմար է, այնպես էլ անում ենք։ Այս պահին ոչ հյուրանոց ունենք փակած, ոչ ժամ կա վերներս, վերջի օրեն դուրներս չգա կշենք կետանք ուրիշ տեղ։ Բայց մենք ուզում ենք տենանք Այգիա Սոֆյան, էլի, եկեղեցին, որ մենակ չզգա իրան, այդ հանք կողքը կայնենք կոնե, մի երկու րոպե։ Ανοιχτή στροφή δεξιά. Στη συνέχεια. 900 метров. Заезжайте на трассу. Հետո որ սենց նայում ես ընդ է, այդ խորքեր էլի, նա ուղղակի կամերայով հեռու է չի երևա։ Նոր հասկանում ես, որ կենտրոնից, այդ Ստամբուլ ասածից դուրս, նոր շենքերն է։ Իսկ ներսը, հին, old Ստամբուլն է էլի։
Զորտանք ներսու երևի կտենակ այդ հին շենքերը, հին քաղաքը, հին ամեն ինչը։ Հա, բայց այս ինչ որ տեսել ենք մինչև հիմա, տենց ակուրատնի է, տենց չափված ձևած է, էլ ասենք, բան չի, բացի թողի չի, փնթի չի։ Մաքուր է, հա։ Մաքուր է։ Ներսը չգիտեմ կենտրոնը ինչ ձևի է, բայց այն ինչ որ մինչև հիմա տեսել ենք, տենց ակուրատնի է։ Հիմա մեզանից ծախ, ոնց որ հին քաղաք է, հին տներ են, հին շենքեր են, սեփական է երևի ավելի շատ։ Մենք դուրս ենք գալիս տորից, ստեղ էլ պրոբկա կա, պաստորեն պեսանտ։ Գիտեմ մենակ Հայաստանը։ Գիտենք մենակ Բաղրամյանի վրա։ Շատ մեծ, քանի միլիոն, 50 միլիոն կան սրանք ստեղ։ Հա։ Չէ, ստեղ բանտվանում է Ստամբուլում։ Ստամբուլում կլեն 50։ Պատմամշակութային գետինները եղած են։ Հին թաղերը, Ժողովուրդ ջան, շատ հայեր ստեղ ելած կլեն, թե առևտրի մար գալու, թե չգիտեմ։ Շատ մեր հայրենակիցներ ծանվել են ստեղեք, հետո տարբեր տեսակի պատճառներով գաղթվել են ստեղից, շատերը ապրում են ստեղ, ես չգիտեմ, բայց համ լսել եմ, որ 80,000-ից ավել է, համ լսել եմ, որ 150,000-ից ավել հայ կա օֆիցիալնի ապրող, բայց տոշնի չափը ոնց որ տենց չեմ իմանում, չխափեմ, եթե կան մարդիկ, ովքեր որ տոշնի օֆիցիալ չափը մոտ հարապես գիտեն, գրեք թող բոլորն իմանան։ Թուրքիայում որքան հայ ունենք ապրող։ Մի անգամ մի հատ տեր հայր էր խոսում Թուրքիայում, Թուրքիայի հետ կապված, ասում էր մենք մեր տանն ենք, ստեղ այլ է մեր երկիրը, մենք ստեղ ենք ծնվել, մենք ստեղ ենք, ոնց որ սա հայերն ասում են արևմտյան Հայաստան, չէ՞։ Այդ մարդն ասում է մենք մեր տանն ենք, մնացածն են գնացել։ Այսինքն շատ ժամանակ ստեի ապրողներն էլ, որ մնացել գոյատև է ապրել են, ասում են մենք մնացել ենք, մեր եկեղեցիներն ենք բայել, մեր երկիրն ենք, վերջը ով է կառավարում, ովքեր են իշխում, այդ ուրիշ թեմա է, բայց մենք մեր երկրում ենք։ Իրանց ճշտով մարդիկ ճիշտ են ասում։ Որ հույները յանից կան, հայերը են կողմից կան, բան չի մնում, Հայաստան, Հունաստան, Հայաստան հարևանա Հունաստանի պերյամը։ Այդ էլ հայերի տարապանքն ու չարչարանքն է։ Դարերով մեր հայեր ժողովուրդը տարապ է ու չարչարվել է։ Մի հատ ինչ էր վաղանցանք ռեստորաննա, կաֆեանման բան էր։ Այելի տես կաֆեանման բան էր։ Իսկ ումա հայերը կգրեն Արարատ, կաղաք քուրդը խանութ բացի կգրի Արարատ թե չէ չգիտեն։ Հա? Այնի Այգյա Սոֆյանա չէ։ Հատա երկու հատ կա վաղակ, մի հատ մսկիտ է, մի հատ Այգյա Սոֆյանա, որ դարձել է մսկիտ, կողք կողքի են,
Բայց չեմ պատկերացնում այդքան ստեղից մոտիկ Երևան, այս եթանք, բան չմնաց, մնաց 3 կիլոմետր հասնենք։ Բայց մինչև այդ ժողովուրդ կարելի է նայել այս մոտիկ տեղերը պարկինգոտ, ինչ-որ հոտել գրած ունի։ Հա, որսանք էլի, տենց պարկինգոտ ունի լավ գնի։ Այն նոր երևում է, որ հին թավեր են, հին շենքեր, հին… Բայց սենց լավ հայլիկ տեղեր ասա։ Նայեք, այս սենց հին, արդեն հին է, էլի, հասկանում եք։ Երևում է, որ այս թաղամասերը արդեն հին են։ Իսկ ընդ է, որ նոր ենք մտնում Ստամբուլի Մերձագայքում, դրի նոր թաղամասեր են։ Դե աճել են, շատացել են, յակել աճելու հետ պրոբլեմ չունեն։ Դուրս են եկել դեպի դուրս, էլի։ Թաղամասեր են սարքել, որ տեղավորվեն։ Ժամը 8-ից 18 թափակած ժողովուրդ։ Մինչև հեսա հասնենք, այնտեղ որտեղ պիտի հասնենք ու միած սպասենք նրանք, որտեղ ենք հյուրանոց վարձում։ Կլինի 8-ը։ Մինչև ժամը 8:30, որ հարմարվենք, 9-ը մտնենք, 9-ին հելենք, քայլենք, մայլենք, դուր հաց ուտենք մի տեղ, այտենց մանկանք, առավոտել կելենք, եթե մոտիկ ելենք, նայենք պրոբկի տարբերակները, շուտ միած ես նայենք ինչ կա չկա տարածքում ու ճանապարհվենք դեպի իմ կարծիքով Samsung ամենահարմար տարբերակն է, ափամերձ։ Ինչքան է։ Եթե չասեմ թիվը, բայց 600-700 կա։ Next է շուկա է, տենց բան է էլի, տուրիստիչսկի ռայոն էլի ոնց որ, այն ներս էլի ոնց որ։ Շատ մարդիկ երևի եղել են, բանեկել են ստե հայերից։ Երնույի նման։ Այն ներսերը կլինի, ստե դուսը այս կոմերի վրա ուտելու տեղերն ավելի շատ։ Целебашнян, да, նման ենք քշելու ոչին նման է Հայաստան, Թուրքիա, ոչել։ Որ նայում են սաղի կռիլոնը չարթած է, տենց որ հելնում են առանց հարցնելու։ Հելնում ենք են ամենա բան տեղը են։ Երևի աշխարհի տարբեր անկյուններից տուրիստը, որ եկել է հենց այդ տեղը, ոնց որ այդպես Հայաստան, այդպես Գառնիկ, Գեղարդ, Էջմիածին, հա, տենց այդ ձևի։ Հիմա չկա մի մարդ, երևի ինձ թվում է, որ գալիս է Թուրքիա ու Հագիա Սոֆիա չի եթում։ Մանավանդ հիմա այս վերջերս այդ տենց ամելուց հետո, ձամի սարքելուց հետո։ Ժանդարմները։ Նա, մի քիչ հեսա հանդարտվի իրավիճակը, մի կողմի վրա կայնենք ու հասկանանք մեր անելիքները։ Պարկինգի տեղեր են տենում, կարելի է դաժե տենց քաղաքային պարկինգում, նայել եմ կա հյուրանոց, որ ունի ասում է կողքը յանեմ կա քաղաքային պարկինգ, դե փող ես մուծում, պարկինգ ես անում, կարելի հյուրանոց քնում ես։ Հետո չես կարա թողես տեղարենք մի տեղ, կգան բարձեն կտանեն, ես ուրիշ ինվալիդի պարկինգ է ոնց որ։ Նա, կգտնենք եսա։ Այս թուրքերի խոսակցական տոնայնությունը, մեր հայկական տոնայնությունը նման տենց բան է, տենց վառ փոփոխական ոնց բացատեն։
Այդտենց էլի ոնց որ հասկացա։ Բայց որ հողա։ Շատ հով է։ Տարբերությունը շատ մեծ է, հով։ Այդտենց ժողովուրդ ջան, դե սենց թողել եմ այս մի երկու փողոցը իրար հետ մտնենք, GPS-ն է ճիշտ ասած սենց տանում, որ այդ համք ավելի մոտիկ Այգիա Սոֆիային։ Պրինցիպի հա։ Այդտենց կար, պարկինգ կար։ Պրինցիպի կարայինք մենք հիմա շուտ այդ պարկինգ գտնեինք, ոտով եթայինք, բայց կրիշը փոխում է վաղ Այգիա Սոֆիային։ Բայց այդ հանք էլի GPS-ն ինչ տանում է, այդ հանք ինչ կա ռազնելու։ Ավտոյով մի քիչ ծանոթանանք տարածքին, հետո անելիքներս կանենք։ Ձեզ էլ հարգելի բարեկամներ ջան, ոնց որ ես մի երկու կրուգը ֆրացնեմ, չեմ պատկերացնում, որ հոգնեցուցիչ է։ Հետաքրքիր կլինի երևի ձեր համար։ Գնա ապեր։ Բայց տենց է տալի GPS-ը, չգիտեմ, տենց գնամացը չէ, մենք գնանք մի պետք է։ Չգիտեմ, խիա տանց տալիս։ Բայց ոյզի գծրով ես։ Բայց ինչ անեմ, վաղ ջան, GPS-ը տենց է տալի։ Հե? Էսի անով գնա։ Գերդասուլի ապաղանեմ։ Բա ինչ անեմ, հետ է, հա։ Ժողովուրդ, չգիտեմ։ Դուք իմանաք։ Հենց էլ կարողա չի թողում։ Նա գիտակ սուտին տվել։ Ահա, սենց տանք, հա։ Միլիցիան։ Ահա, միլիցիան ինչ անեմ ես։ Միլիցուց ինչ գործ ունեմ։ Իրանց GPS ոնց ուզա տալի, ես նայած եմ այդ։ Լավ, հիմա ման գանք այդ ինչ որ ման ենք գալի։ Պարկինգ եւ հյուրանոց։ Ինչ ֆրալու էր ֆրացինգ։ Օրինակ մեր մոտ Աթենքում կա տրամվի գծերով ինչ որ տեղ այդ հալուտ հնարավորություն կա։ Մի հատ այնց բան վեկալ ու այդ քայլելու համար, ելենք միշտ քայլենք բան, հետո որ հյուրանոցի հարցը լուծենք սա մոտիկ տեղ, կգանք վեշերից կտանենք ինչ որ տանելու է։ Սեն Ջորջ ջան, պարկինգը ճարեցինք, գիշերը կմնաց տե։ Եթե ժամով է ավելի ձեռա տալի, եթե գիշերով է 20 եվրո։ Հիմա ոնց էլ հաշվեն, էլի ձեռա տալի, թող ավելի լավ է, ապահով պարկինգ է։ Կանոնավոր։ Քանց փողոցը, փողեք փողոցը 100 մարդ է ձեր տալու։ Չհաշված շտրաֆը։ Հեսա։ Ապա իմ մոտը պիսան է։ Մնացինք, սաները որտե էր, քո մոտը կլինի։ Ոսպորի կողք, հենց բանա, հենց կենտրոնը, որտեղ որ բանն է, Սուրբ Սոֆյան։ Ոսպորի կողքը, հայ նորը դեքստը, Հա։ գլեյկը դանես։ Դե, Սա։ հիմա, էսի մենք կփակենք, Շենքը մի քիչ բարակ է, դες կանենք ստե։ Վալեսնի բարակ է։ Գերմանիայի, հա էլի, այսի ավելի նեղ է, կարող է կողքին ետ։ Նայ որտեղ վակ։ Էդի էսի էր, մենք էդ մենք վերև։ Սրես տալի։ Հա։ Մերոպեմ տնամ էլ հաստատ տենց ինչ-որ բանա, թե։ Hello. I have a room, Bagdasarian, Yes. for 3 person. 3 person. Մեզ տվել են չայը, ու սպասում ենք, իսա որ թղթերը դասավորի, հա մեկ է Wi-Fi, վաղագնը լուսում է գնացին ավտոյի մեջից վեշերը բերեն։ Հա, բայ չայերը խմակ, էլ ինչ եք ուզում։ Մարդիկ նավել պատիր ընտանի։ Արավոտը նախաճաշ,
կրիշում կոֆե, եթե ուզում եք ասում եք, ելեք։ Հա, ելենք կրիշը կնայենք, հեսա ինչ ծեվա, մի հատ ալին ծիրով կնգվերցենք, մի հատ գիշերով Այա Սոֆյան կնայենք, եթե բանը առավոտ մի հատ կեթանք խորանք, եթե կնայենք, ես ուղղակի առավոտը։ Հասցնենք, որ մեքենան հանես։ Դե կհանենք ավտոն բանա։ Ավտոն ինչքան թողես չի խանգարի։ 24 ժամ կա թողես 24 ժամ համար ենք կանես։ Ուզանասը մի հատ առավոտը մենք կնայենք պրոբկեքը ոնց է ճամփեքի։ Նոր կորոշենք որ ժամին դուրս գանք։ Հա։ Ինչ արժի չկա գրած։ Ապերներ կիմանա դարձրա։ Մեր հետևորդներից գրել էին ռուսերեն են գրել եւ ինքը կհասկանա։ Բան չի не страшно по Турции։ Ասում չէ, безопасно է։ Ասենք վախենալու ինչ որ, հա։ Դե հա, էլի որ վնասի, ասում չէ, իրանք շատ բարեհամբույր, նորմալ վիճակ է։ Չէ, վաղ չանցնե կես։ Սա կես քրիստոնյա է։ Չէ, ուղղակի տենց չի, վախենալու չի ժողովուրդ, նորմալ է։ Այդ հանկապեր։ Հայերեն խոսացեք, իրանք հայերեն դու պատասխան։ Նորմալ է։ Դուր վանք չեմ։ Բայֆիլմ։ Ինչ ես։